Eri bacanın seni spes kare kua başko, hamo garuşa ütelik patrasko. Na kasın. Peki bu, anke kapaş kanse kastıstan jari tarak vücağı mıdır? Kolokede jari tarak vücağı, kapaza şaden nenas meç vitaminleri kaykaybı. Դրա համար ինչ եք արել, սկսեք կաբացկանեն դրել, մի փոքր հետո դրանը կաշիկայի թագել է, ասես, այն խոշոր կեղաշվել է, անպայման կապարիչը դնում եք, այն շող կեղաշվել է, հետո վրան ավելացրել եմ պոմիդոր, հիբար, հարը կանաչի, լավ կրինի նորը ռեհաներինի, եր շող, ավելացրեք նաև կարմիր սխպեղ, սև սխպեղ և ավ Ես դրեք որոշ ժամանակ շրջի խաշի և ստացի շատ-շատ համեղ կերակուր և առողջարար սննդամտեսներով են հարում։ Հոգսեք ես կտեսնեք, որ իրականում շատ-շատ բես բուրս կկար։ Դերի բաժանորդեր ուզում է այս խանը կիսկեք ես կաբաշկով կերակուրի ես կաբաշ, դերեք, եղեք, առող, ասպատ ուղի ձեզ բոլորից